ժողովուրդ ջան, դուք գտնվում եք Lucky Սամալիկի հերթական վիդեոյում ու այսօր մենք միասին խաղում ենք Minecraft։ Եվ այսօր մեր մոտ չէ one block չի, ինչ որ challenge չի, մեզ մոտ պրոստը գոյատևում է։ Գոյատևում, գոյատևում մինչև վերջ։ Մենք խաղալու ենք գոյատևում և փորձենք լինենք full netherite կամ full ալմազնիկ ու նու դրակոնին հաղթել այդքան հեշտ չի, որ կարենանք անենք, բայց հուսով եմ գոնե կկարենանք ալմազ լինենք։ Հենց ջոկենք, որ արդեն ամեն ինչ ունենք, էլ հավես չի խաղալը, գոյատևումը կավարտվի։ Ի դեպ, այսօր պետք է լիներ one block, բայց one block-ը կարող է մի շաբաթ կամ մի քանի օր դուրս չգա, ինչպես իմ պերսոնաժն է անում, դժվար դուրս գա, քանի որ ես, նու, մեր խաղացողը այդքան էլ բան չի, հարմար չի նրան և մենակով չեմ կարող խաղալ։ Դե ինչ հայրս, եկեք արդեն սկսենք խաղալը։ Դե ինչ հայրս, հիմա մենք սկսում ենք մեր գոյատևումը և փորձում գնալ արդեն։ Մենք մեր, ի դեպ, մի հատ է բան մոռացա ասել, անպայման չենք մոռանում, լայքերը դնում ենք, բաժանորդագրվում ենք ալիքին, որպեսզի շուտ հասնենք 30 բաժանորդի։ Մենք 26 ենք և իմ անցած բանը, ինչ էր անունը, անցած վիդեոն one block-ի պրոստը շատ բան հավաքեց։ Ի դեպ, արդեն մենք, ի դեպ, եթե դուք նայեք ձախ վերևի կողմը, ապա կտեսնեք прошло дней ու մեկ ա գրած։ Դա մեր օրերն է, այդպես մենք կարող ենք իմանալ, թե քանի օր ենք անցել, քանի օր մնացել ենք և քանի օր կփորձենք 100 օր մնալ, 100 սերիա, էդի կդզի։ Լավ դե։ Հիմա, նու, կարող եմ մի սերիայում 2 օր ենք մնում։ Լավ, շատ չենք խոսում և սկսեցինք մեր խաղալը։ Հիմա ես պետք է գնամ և ծառ քանդեմ, քանի որ Minecraft-ի օրենքը դա է։ Պետք է օրենքի կան, ծաղիկներ կան։ Ես մի հատ հոտ, հոտ, հոտ քաշեմ։ Օй, լավն է։ Ի դեպ, հայ, դուք եք արագ քաշեք։ Գնանք։ Արա, սով է, լկայն, լկայն, լկայն։ Նայ, նիկը կա, նիկը կա։ Նայ, սպասեք, սպասեք, նայ։ Արա, սով է։ Ինչ անուն է, հələ կայն, մի վարկյան։ Հələ, հələ մի վարկյան։ Ars King։ Հələ ստոպ, ստոպ, ստոպ։ Ստոպ, հələ, մի վարկյան։ Ի, դու ինչ վիդեո եմ նկարում։ Ես վիդեո եմ նկարում, դու ստեղ ինչ գործ ունես։ Խմել այ։ Ну, եթե մի հատ ինձ տվա, ну, դե դու։ Լավ, всё, հասկացա։ Ոնց հասկացա։ Լավ, մի որ կոյնի, ալյո, one block-ի մեջ լեզու։ Այս ամենը լավ։ Մի խոսքով, Ժողովուրդ, ես ժիլեզան գտեվալի մենք էդ երկենք ունենք։ Գիտես որ դա, էդի ցույց տամ։ Պետք չի։ Մենք ես հավատում։ Մի խոսքով, հայրս։ Նու արի, ես քեզ սպանում։ Չէ, ես չեմ ուզում ինձ սպանել, ես հաղթեցի։ Всё, հայրս, մենք արդեն լրջացանք և всё։ Հիմա ես ու Արսենը պետք է գն։ Ա, դրա ի դեպ կարա սպանես, դե մսեր եկան, ես գնամ ծառ քանդեմ։ Ես էլ չեմ սպանում։ Ա, նու քո բեսերն ով ասացել։ Ես կսարքեմ։ Ի դեպ, հայրս, չենք մոռանում անպայման լայքեր դնել, բաժանորդագրվել ալիքին, որպեսզի շուտ հասնենք 30։ Всё, մենք հայտնվանք մեր առաջին ծառի մոտ և փորձում ենք քանդել։ Արսենը գնացել է մսերը բերի, մի քիչ ասել է։ Լավ, ոնց ասած ես եմ մսերը բերում։ Ի դեպ, Արսեն, դու գիտեիր, էլ չգիտեմ լսել ես թե չէ, բայց որ մեր գլխավոր նպատակն է ունենանք full netherite կամ բան, ալմազ։ Դեռ ևս մեկ օր ենք մնացել և այսօր կփորձեմ մի 2 օր մնալ։ Տունը հաստատ այսօր չենք սարքելու։ Այսօր ի դեպ կփորձենք գյուղ գտնենք, որտեղ այնտեղ մենք տեսել ենք ինչ է, չէ, դդումն է, հա։ Ատա իշան ես գիտեմ, դդումներով կարանք տեղորոշվենք, թե որտեղ կա գյուղ։ Չէ, արա, այդ ժուտը մեզ պետք է։ Մենք կրավատ պետք է ունենանք, հիշում ես։ Կամ ես գնաց քար քանդելու։ Давай։ Քար քանդեմ, որ Արե, արդ ջրի մեջ եմ իջել։ Այդ գիտես մի կերպ են քանդել։ Ասեմ, Արջեն, դու ջրի մեջ մինչև էդի քանդես։ Ա, չես կա։ Արջեն, ժելեզան, մենք համի որ սարքին գտնենք էլ, չենք կարա, մեզ պետք են քարեր, բաներ, որ ունենանք պեչկը։ Ի դեպ ես ինչպես հասկացաք, Minecraft-ից լավ գլուխ եմ հանում։ Ես ոնց եմ խաբում։ Արա, այստեղ ա ված, որ ես ինչ չեմ կարող, ասես ցույց տամ ինձ ու սկսեմ սարքել։ Դրա համար մենք պետք է, եթե սենց անեմ։ Նա սենց ուզում է, թող սարքեմ։ Լավ, նու պետք է սաղ էլ անենք դրա համար, լավ, ես մի հատ սարքեմ, մի հատ, вот так։ Եկեք ես, նու պետք է սաղ սարքեմ փեյթ, դրա համար եկեք։ Արագի մեջ էսի արագ արագ էս պրոցեսը ես անեմ։ Йո, արեցի։ Հիմա ունենք մի ստակ և 8 հատ փեյթ։ Շնորհավոր, կարա շնորհավոր է։ Խի։ Մենք ասում ենք ժելեզա։ Լուրջ։ Ժելեզա։ Ասում եմ, միշտ, այ դեպ գիտես չէ, որ ես եմ գլխավորն, այսօր առաջինը ես պետք է ելնեմ ժելեզնիկ, հե, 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 հե։ Դե, արի, Լավ։ Ես դա գնացի քանդելու։ Նու, ալո, սպասի։ Ես դա մոդս ուզում եմ, լավ, կայնում է։ Մի վայրկյան, ես մյուս ինձ վեշեր սարքեմ։ Եկեք մի հատ, ընդամենը ինձ պետք է մի հատ, նու, լապատկա էլ պետք։ Էդ նույնը, որ ալմազ գտնես, ասես մեզ բան պետք չի։ Իհարկե պետք է։ Հա, ես էլ չեմ սարքում, մենակ ես սարքեմ։ Օ, դե պիստոսներ բաներ, եկեք սրանք էլ ենք։ Քարա պետք։ Այ, Արքին տանում։ Դեպ ստե պիտի տոնես։ Привет։ Օ, տորքիները չես կոչի։ Լավ է, այ, դեպ եմ ես հեռու, հենց իմ ոտի տակն էլ հաստատ կլինի։ Այս մտությունը խոսքերն ասա։ Բալան օգտագործվել։ Ի դեպ, հայր ջան, քանի որ մենք դեռ տուն չունենք, ես այս գիշերները կախարդական խոսքի շնորհիվ կարողանում եմ սարքել ցերեկներ, դրա համար այդ նման ծովին չեք քանդկոտի։ Իդի խոսան ոնց որ կռավատ եղավ, ես էլ այդպես կյանքում չեմ անում։ Ի դեպ, ես էլ սլիքը իգլներ եմ գտել։ Ասա։ Ա, ի դեպ, ես դրել եմ, որ այս վեշերը չկորի ձեռիցը, ու Արշենը դրանից օգտվում է։ Լի լավ է։ Ես այս բուլիժնիկները մեջ շատ եմ։ Եկեք լավ քանդում ենք։ Կովերը ինչ են ուզում։ Հայր, անպայման մի մոռացեք, ես դե տանջեմ, վայ, Մի խոսքով, սկանը վերցնում ենք, եկեք այնտեղ մի Նորաբար է, ում եմ տալիս։ Ինչ, ես եմ։ Մի րոպե։ Ես եմ սարքեմ։ Ինչ եմ։ Մի խոսքով։ Ժողովուրդ, մենք ունենք պեչկա։ Մեկի լավ է, շատ լավ։ Լավ, հերիք ա սկանը, մնաց կարում եմ դուք։ Եկեք այս հողերով մի բան անեմ։ Սա ինչ որ վառելիք է, ես այդպես չեմ։ Վառելիք ու գն։ Ես արդեն չեմ։ Հա, ի դեպ, քանի որ քարը ունե, Հա, լարի, լարի, քեզ բան։ Ապե, մի վայրկյան, այդ լավ։ Լարի, քեզ բան։ Դե դու։ Արի ստեղ, էս ինչ է։ Երկը։ Ինչից պետք է, դավայ եկալ քեզ, ալյո, եկալ, ես ունեմ, նու սարքելու եմ, քեզ ներողություն մի քաշ, ամի քեզ էլ ա պետք գալու։ Նու դե ժելես մի կետ, դայ։ Իհարկե, նա ինչ կանեմ սա, սա ինչ կաս, մի վայրկյան, եղավ, փակել է։ Մի վայրկյան։ Սարքում ենք մեզ, վայ, կիրկա, կացին, Փեր ինչ ես անում։ Ժելեզի։ Էй, ալյո, այդ բաները իմն են։ Արսեն, իմն են, Արսեն։ Ես եմ գտել քեզ։ Նու ես եմ կապիտանը։ Լավ, օքեյ, քեզ եմ թողում, սարքի։ Չէ։ Երկու հատ կարող այսօր էլ սարքեմ։ Нет։ Երկու։ Սարքա մկրատ։ Մկրատ։ Ու տուր ինձ։ Ես քեզ այդ ասում եմ որպես կապիտան։ Կապիտան Ջեք Ջերջովուկը։ Ну как? Մերսի։ Մի վայրկյան էլ ժժնեցի իրեն։ Սպասեք, վերցնում ենք Արսենի, ինչի ես գոռում։ Որովհետև Այստեղ, էս ու որովհետև էսի։ Հիմա վերցնում ենք մենք էսի։ Արսեն, սպանես։ Մենք ունենք մկրատով ավելի շատ ա տալիս։ Կամ արես թաթուլները կտրենք։ Ինչի՞։ Այ, քու, այս ջրով լողալը համին դու վտանգ ապասի է մեր համար։ Հիմա ինչ է, Վայ, Կարյան, նայ, կնդե, այ, արխիամ ես անդադ մոռնում ես կամերան։ Քանի րոպե է։ Չէ, նու առաջի սերիայի համար, նու հասկանում եք, այտենց բան չենք անում։ Գոնե պետք է գտնենք գյուղ, որ գյուղում ավարտենք։ Այսօրվա մեր սերիա գյուղ գտնել է։ Իրենք նույնիսկ գտնեն, իրենք են չկասեն։ Հա, կարա լինի։ Ես կտրենք, Ես ո՞րտեղ մնայինք։ Ապրենք մենք։ Եկես, հələ մի հատ եկա։ Կամե չէ, ես, այ հիմա եկա։ Այ, այ, այ։ Այ, այ։ Եկեք ես սենց թողեմ։ Ասենց հարմար չի ինձ։ Արսեն էլ նայ, նայ։ Ոնց արի, ինձ կտաս։ Լավ, էսի հանում ենք։ Ա, ասե իր տայ։ Լավ, էսի սենց թող պահենք մոդները։ Այո, Պետք է տա։ Մի օր։ Հայրս պետք է մեզ գտնենք մենք արագ, սրոչնը պետք է մեզ։ Չգիտեմ։ Ես մինչև վերջ կտրեցի, որովհետև լավ, այդ հեչ։ Եկա առանձին մեջ։ Ա, նու եթե թող կա, ուրեմն մենք նույնքան ճիշտ ճամփին ենք։ Նու, քեզ ասում, ինչ կատակ եմ։ Ոյ։ Այստեղ մտնելը մի քիչ շատ վտանգավոր է, դրա համար Վտանգավոր, արի մե։ հասկանում ես, որ ում թողնում ես։ Մանթաշյան, հա։ Ասեն, հայնիկ էլի, ես այստեղ։ Նու, որդը չտվեց։ Կներեք։ Ես իմ կրավատի հարցերը կամացից լուծում եմ, ատես, իսկ դու։ Բա։ Մի խոսքով, հայրս, ես այստեղ քայլում եմ, քայլում եմ, քայլում եմ, քայլում եմ, քայլում եմ, որպեսզի գտնեմ գյուղ։ Մի խոսքով, հայրս, անկեղծ չգիտեմ, դրա համար եկեք մի քիչ ստոպ տամ, հասկանանք որտեղ է գյուղը։ Չէ, հայրս, Անցավ, ինչպես տեսնում եք, մի օր Minecraft-ի, բայց մենք չգտանք մեր ուզած գյուղը։ Փոխարենը մենք տեսանք լիքը ոչխարների, որոնց մենք չորսացինք։ Այս տանքը այստեղ էլ լինում։ Մի խոսքով, հայրս, առաջին սերիան իսկում այսքանով եզրափակենք։ Ունեցանք մեր առաջին վեշերը, հիմա ասեմ ինչ վեշեր ունեցա։ Ունեցանք քարի կիրկա, քարի տաբոր, թուր, ունեցանք մեր առաջին ժելեզները, որը օգտագործեցինք։ Ոտ։ Ինչի՞։ Ժողովուրդ, երևի այս սերիան կրվով վերջանա։ Йո, պլե, մի վայրկյան, ինչի, չէ։ Այ, այ, ա, բայց ինչի հիմա։ Ո՞ւր ենք գնում։ Ես կորա։ Լավ։ Ես չգիտեմ ինչ արես, բայց դե։ Լավ, ես արդեն հաջողան եմ։ Այսօրվա համար հայրս այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Փորձենք հաջորդ վիդեոյում արդեն ունենալ մեր նու ժիլեզները, եթե փորձենք։ Եթե հուսով եմ կկարենանք։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ վիդեոներում։ Պակա-պակա բոլորին։